Ողջույն ձեզ սիրելի ժողովուրդ հայոց։ Ահավասիկ մերյալ ձովը աշխարի ամենենցած մագարտագին վրա գտնվի ձովու մագերեսեն մոտավորապես 430 մետր։ Այստեղ շատ դակ է, ծմերներն ալ այստեղ դակն է։ Ինքը լիջ է իրականության մեջ, բայց ձով կգոչվի մերյալ ձով։ Ինչու մերյալ, բացատրեմ, որովհետև ինք այնքան աղի է, որ իր մեջ բացարձակ կերպով ոչ մեկ գենթանության շունչ կա, ոչ մեկ գենթանի գաբրի անոր մեջ։ Մերյալ ձովը, մերյալ ձովի մեջ կտապի հորտանան կետը, իսկ ինքը ոյ է մեկ տեղ չուր չի դար։ Ճիշտ կնմանի հավատացյալին և անհավատին։ Հավատացյալը կնմանի հորտանան կետին, որ ուրիշներուն կպաշխե նաև իր գյանքը, իր շնորհներեն, իսկ մերյալ ձովը կնմանի անհավատ մարդուն, որ անսնասիրապար իր մեջ կպահի ամեն ինչ և լճանալով գմերնի իր մեջ ամեն գենթանություն։ Սիրելի ժողովուրդ հայոց, մերյալ ձովը հին ժամանակներեն գոյություն ունեցած է, այնքան աղի է, որ նույնիսկ օվկիանոսի աղի լալեն 10 անգամ ավելի աղի է մերյալ ձովը։ Անոր տարածքը 650 մետր է, 650 կիլոմետր է, որ անցյալին շատ-շատ ավելի էր, երևակայեցեք, որ օրինակ 1930 թվականներում անոր մագերեսը 1050 մոտավորապես քառակուսի կիլոմետր էր, և հիմա որքան բաքսած է, ու տեսեք ստրելներ, այս բաժիններ ամբողջությամբ չուրը չորցած է։ Արդեն գիտեք, որ հորտանանի կետն ալ սկսած է չորնալ, և անալ Աստուծո խոսքի մեջ, Աստվածաշունչի մեջ գրված է, որ վերջին ժամանակներուն հորտանանի կետը պիտի չորնա։ Եվ ահա հորտանանի կետը, քանի որ կչորնա, նաև մերյալ ձովն ալ տարվեդարի կքիչանա։ Մերյալ ձովը նաև ղովդի ձով կգոչվի, ինչու, որովհետև ըստ Աստվածաշունչի հետազոտողներուն այստեղ կգտնվեր սիրելիներ Սոդոմ և Գոմոր քաղաքները, որոնց մասին բոլորդ ալ լսած եք։ Հորտանանի այս մերյալ ձովու ուրեմն արևելյան կողմը կգտնվի հորտանան երկիրը և West Bank-ը, իսկ արևմտյան բաժինը կգտնվի Իսրայելը։ Սոդոմ Գոմորի մասին ցեզ խոսին, գիտեք, որ երբ Աստված Բաբան հայրապրամի այցելեց, անշուշտ անիկա հինգ դագարանի մեջ դեր Իսուս Քրիստոսի ներկայությունն էր նախքան մարմնանալը երկու հեշտակներով, և հայրապրամի դունը ճաշի եկավ, այդ ժամանակ խոստացավ իրեն, որ զավակ պիտի ծնանի։ Եվ ապա դերը իր երկու հեշտակները ղրգեց Սոդոմ Գոմոր քաղաքը ավերելու։ Սոդոմ Գոմոր քաղաքի մեջ, որ այս կողմերն է սիրելիներ, և որ երթակ այն բաժինը, ուր որ հյուսիս և արևելյան, հյուսային և հարավային բաժինները ձովը կբաժնվի, այդ բաժինը նաև այստեղ Իսրայելի մեջ գրված է արդեն Սոդոմի քաղաք։ Ուրեմն, երբ որ գղրգի դերը Սոդոմ քաղաք, Սոդոմ և Գոմոր քաղաքները գործանելու, այնտեղ կփնագեր Աբրահամի, հայր Աբրահամի եղբոր զավակը, Ղովդը, և հայր Աբրահամ դիրոջ գսե դեր, եթե այնտեղ 50 հոգի արդար մարդը լա, թո պիտի գործանես քաղաքը, և դերը գսե ոչ, եթե 50 հոգի արդար մարդը լա, պիտի չգործանեմ։
Եվ հայր Աբրահամը գսկսի Աստուծո հետ դիրոջ հետ խոսի, լսելով որ եթե 50 հոգի չէ, բայց 40 հոգի է, պիտի գործանես, դերը գսե ոչ, պիտի չգործանեմ. Աբրահամ դարձյալ գսե, եթե 40 հոգի չէ, այլ 30 արդար մարդ լա, դերը պիտի գործանես այդ քաղաքը, դերը գսե դարձյալ ոչ. Աբրահամի ամբողջ մտահոգությունը իր եղբորը զավակն էր, ղովդը. Եվ Աբրահամ մինչև 10 հոգի գիչն է, որ եթե դեր 10 հոգի լա քաղաքի մեջ պիտի գործանես, եւ դերը գսե ոչ, պիտի չգործանեմ. Տշպախտապար Սոդոմ Գոմորի մեջ նույնիսկ 10 արդար մարդ չէր մնացած. Իսկ ինչ էր Սոդոմ Գոմորի մեղքը? Տշպախտապար միասերականությունը, համասերամոլությունը. Երբ այրեր այրերու հետ գքնանային, և գիներ գիներու հետ, և սոդոմական մեղքն է, որ տշպախտապար աշխարի մեջ տարածվեցավ, և ինչ իրավ Աստված, երբ ղրգեց երկու հրեշտակները, գիտեք որ կացին անոնք ղովդի թուրը զարգին, և ներս մտան, ղովդը զանոնք թիմավորեց, երբ քաղաքի մարդիկ իմացան, որ երկու տղամարդ եկա ձեր ղովդի տունը, եկան թուրը զարգին, և ասին, դուր մեզ այդ մարդիկը, մենք ուզենք զանոնք գիտնալ, այսինքն, անոնց հետ գնացին, որովհետև բիղձ էին, և ինչ ասավ ղովդը, ասա որ երկու աղջիկ ունիմ, որոնք գույս են, արեք ինչ կուզեք արեք, միան այս մարդոց մի տպնակ, բայց անոնք սկսան մեղադրել ղովդը, որ դու օտարական ես եւ եկար մեր քաղաքը եւ գուզես հիմա մեր վրա իշխել, հետեւաբար դուր այդ մարդիկը մեզի, եւ հրեշտակները գուրցուցին Սոդոմի Գոմորի այդ մարդիկը ու աջաբարեցուցին ղովդին, որ իր գինը երկու զավակները առնե, երկու աղջիկները եւ դուրս բախի. Երբ տանտաղեցան, անոնց ցերկերեն բռնեցին հրեշտակները եւ քաղաքեն դուրս անեցին, եւ ասին որ յետեւ մի նայիք, որովհետեւ Աստված պիտի գործանե այս քաղաքները. Եվ իսկավեսալ, երբ անոնք ուրեմն գբախչեին, երգինքեն ձձում թափվեցավ, գրակ թափվեցավ եւ այրեց ամբողջ Սոդոմ Գոմոր քաղաքը, երկու քաղաքները. Այդ ժամանակ եկի դեք պատմությունը, որ ղովդի գինը յետև դարձավ, եւ ինչ դարձավ? Աղի արցան դարձավ. Ահա սիրելներ, ադորամար այս ձովը նաեւ գոչվի ղովդի ձով, այսինքն աղի աղը, որովհետեւ ամբողջ դիամ եւ քանի որ իր գինը այդպես դարձավ. Նաեւ մեր յալ ձով ասի, որովհետև մեջը ոչ մեկ գենտանական նշան կա, և այնքան աղի է, սիրելի եղբայրներ և քույրեր, որ իրականության մեջ չեք կրնար լողալ, այլ այդպես հազիվ գրնագի վրա իջնեք, փուչիկի նման, բալունի նման, օդը կմնաք չորին վրա. Այստեղ մարդիկ կան հանգստանալու առողջական, ուրեմն, առողջական ձևով լողալու, որովհետև աղը նաև մարմնին համար հատուկ փուժումներ կբերե, առողջապահական հետևաբար ձով է ձեռք է, ահա ինչպես կտեսնեք, բավական խորունգ է, քանի մի 100 մետր խորունգություն ունի խորունգ դեղերը, շատ տաք է, պետք է չուրեն եւ որ մարդիկ դուրս ելեն, անպայմանորեն մաքուր չրով լվացվին, մենք հաջախ եւ Երուսաղեմ գայցելենք ուղթի, գուքանք այստեղ, որպեսզի թե մարդիկ տեսնեն այս մերյալ ձովը, ուխտավորները, եւ թե նաեւ հանգստանան մերյալ ձովի մեջ, լավ փորձառություն մնե, ամենանթեպս սիրելիներ, հավասիկ ձեզ ներգայացի մերյալ ձովը, եկեք մենք մերյալ ձովու նման չլանք, այլ հորտանանք հետին պես լանք, միշտ հորտով, միշտ Աստուծո շունչով, հոգիով լեցուն, գյանքի աղբյուրներ թող բխի մեր մեջ են, և ոչ թե մերյալ ձովում պես լճացած, անստասեր, որ միայն մեր մեջ մնա ամեն ինչ. Աստված ես բոլոր օրդնես իրներ, գիտեք որ Հիսուս վայ կարդաց այս սերունդին, և սա որ դադաստանի օրը Սոդոմ Գոմորի թադը ավելի նվազ վիլական այս սերունդին, որովհետև ավելի մեղավոր են. Ըսկուշը լանք սիրելներ, աշխարի մեղքին է չխարնակվինք, որպեսի չթատաբարդվինք. Թող Աստված բահե բահբանե մեր աշխարը, մեր երկիրը, մեր հայրենիքը, և բոլորդ անխդիր, Աստված ձեզ օրդնե։